գյուղերում մեր ժողովուրդը ինչ որ ներքին զգացողություն ունի դաստիարակության։ Գիտեք, մենք շատ ենք սիրում մեր ժողովրդին մեղադրել։ Փնթի ենք, էս ենք, էս չենք, մեկ էլ ասում, էս ենք, էս է մեր պատկերը, ոչ, այդպես չի։ Ես շատ եմ գնում գյուղեր։ Մեր ժողովրդին այսօր ուզում են ներկայացնել փնթի, այդ կեղտոտ պերաշկիներով, կենճոտ, այդ զույգի կերպարով ներկայացնել, որ մենք էս ենք։ Ոչ, սիրելիներ, այդպես չի։ Մեր ժողովուրդը բավականին լավ պահպանված, բավականին հետաքրքիր ինքնությամբ, շատ խոնարհ, խոհուն, խորհրդավոր ժողովուրդ է։ Թովմաս, շատ հաճախ վերջերս ասում են, որ իշխանության այս պայքարը եկեղեցու դեմ, արշավը եկեղեցու դեմ անձնական տիրույթում, այսինքն կա կրոնական հակասություն, դրա պատճառով է, բայց արդյոք սա պետական մակարդակով արդեն տարվող արշավ չէ եկեղեցու դեմ, նույնիսկ ընտրությանը ընդառաջ, որովհետև բարոյազուրկ ժողովրդին ավելի հեշտ է կառավարելը։ Մի առանձնացրեք եկեղեցին։ Արշավը մեր ինքնության ու արժեքների դեմ է։